քելեգբազնին։ Մհետի մի մարդու տոն դյուզնյուն ասը։ Մին քշեր համին էդ մարդու երակինես, երկու եզնայինիս, մինի յորա ունես, տնես բազարը թացախ է։ Իրե քյոսա ուրուրին ընգնես, վեր եզնա դունու կինյավին քյունին։ Մին քյոսա մի խիլա շուրտումորտե յանես, շուրտումորտե ախրը կյասա էդ մարդին ասես, ահանգեր, է դանան հինչավստաս։ Համին էդ մարդը մի խիլա մտոցես ասես, «Բա ես եզնն պերյալ, եզնեն դանան թողալըմ գյումումը, էս խիա էս դիասըմ»։ Մի խիլի վաղտ անց քյոսեն էմին հնգերը տսնասավե ռաշկենի խերչրավ, ինքը կյասա ժուլիկ վաչի ասես, «Ահնգեր, է դանավ հինչավստաս, հունցս տաս»։ Էդ մարդյո առը շուշկովեսյա, գիդաշ չտա հինչ անե, ըտրա ջողա բկրես չտա, գայա միշա ինիս, մնաս դիկ վննը։ Մի խելյա գնալանը ետը, զինք գլոխնահվըքես, ըսկսես ինքի ինքի կնեն կանելը, թա պոսնաս դանայա բերյալ բազար, թա եզնը։ Համին էդ վաղտը քյոսին իրեքինջի հնգերը կյասա ասես, «Դայի, էդ բիժին հինչավստաս, ես մշտարի պիրին վեր ծախիս»։ Ես դոնումոս էդ մարդը առը դյուզն ասած շշկողվեսը։ Ատարկն ասա ինքը ինքը մտծես ասեսա, «Բելի շիլի մնգալ, դանան պերյալ եզնան տղ»։ Պատար շրտը մորդ յանես, վերջը էս մծ եզնը դունու կինյավ տասա քյուսեն։ Պուլն էլ խրջիշ չի, իրես են չիրավը ծլիսա, դինիշ ջբումը ընգնես հղեն, կիչի-կիչի բիդիշենը կյաս, ամա հղեցը կյաս տղը տղը տղ չտաս, օժով ընգնես ատոն։ Մի խիլա վաղտ իսկի իտրամը հար խուսես չի, կնեգե վտները լվնասա, պտրոկայինի սրած, մին աման նիակցես տաստ մարդեն, մարդի ուտեսա նի մնես տեղը, ամա տղը մոքոնը տնես չի, մտաց մունքը ըտրան վերակուխես, ախրը էդ մարդը հալահին չուրալա օրալ չի, էդ ուրան տեղը, կգանը իրան էլ կզնվեսյա, ասես, ճիրյա քինի կցրու, քինի տես դանանըմ տարա բազարը թա եզնը։ Կնեգը լաչար հայասզնեն միննյայինիս, էդ լեհավեր մարդը էդ խոսկը ասեսյա, ասկսեսյա ծվծվալը, «Հաքու մար, հաքու հեր, տես հալա, հուս թաթա դանանըմ տարալ թա եզնը, շոնշան տղա, էն մծ եզնը դանու կինյավ ծախալս եկալ, սորե աշխատանքի տանըմը շատայի լել, կեցալս բազար ինձ հետի դրեի կյործալ»։ Կնեգնելա մնաս շշկլված։ Մի խիլի վաղտ մտծեսյա, վերջ ճրյակի նիկծնես, քիզ իշիս տոսնաս, բերք է շիլի անգալ մարդը, դանան տարալա բազար։ Էդ վեր քինի սակյումը տոսնասա եզնունա տարալ, դյուզ վեր դյուզ տարալա դնու կինյավ տվալ եկալ, թութումնը թութմիշինիս։ Կյասա տղը տղ չտաս, նիամնես տղը քոնը տնես չի թաքոնինի։ Քշերը շնմուրտար ըրզնեյա տսնաս, մի թերավ մարդը կնեք էդ քշեր լուսյուցնումը։ Արութունան մարդը երակնաս, խլկ գլոխը հվկես, տսնաս վեր ըսկի ուրյան ըրածը մին պենչի, մրթվարի չի, ըսկսեսյա կնգանը կատանելը, թահուն ծապը տահալ։ Ասեսյա տրած պենին հետան խոսիլ չն, հինչու տրալա տրալա պրծալ։ Կնգանը ասեսյա փուլը խարջիլ չպիտինք, պահիլ պիտինք, բելի գերիմ համին էդ քյուսենյուն քելակ կյամ։ Էմինորը երակնես, քյուսենյուն տված փուլը յորունես, հղեինիս դիբի բազարը։ Վեր հսնեսյա բազար, տսնասա համին էդ քյուսնեն, հենեն մին քյավ թարծի դյուսկալած բազարը թացախին։ Մի խիլի կնասա, համել մտծես թա հունց քյալակա էդ շանտղորցը։ Վերջը էդ մարդ ասեսյա վեր բիդի քյալակյա։ Մտունասա ըտրանց նստա ասես, էդ քյորակը թինչավ կտակ, հունց կտակ։ Քյուսնեն վեր տոսնասըն էդ մյուշտարին շատ աչյուր, ուր խնասըն ասեսըն, «Բա էս քյավ թարծիս վեր իսկի բեշիր չնես, թա կյորի օտե, հունց լավ մարդա վեր քուրակու գինյավ ինքյա ունես»։ Էդ մարդը դնեն հախեն ստա մի խիլ լախրեք տասա ծին ինքյունես, մնացած փուլն էլ տասա ռենգ ինքյունես տնես։ Մին հերու տեղ մին յաբանա դյուզյում ծին կպեսա ռենգը տաս երոնես տնես բազար։ Քյուսենեն ուզիս հն թեզելավ ծի ինքյունեն, շոր ընտաս շոր գլողջն ընգնես թե ռենգ տվաս ծին ուրյանց քյավ թարծինյա, ըտրանք իրեք տակ փուլոն տան ծին ինքյունես։ Էդ մարդ էդ փուլը յորա անես դիբիշենը պխջիս։ Քյուսենեն ծին տնեսյն կպես, կյորեն կցես առաշկը,
մի խիլիա վաղտ կնասոն, ետ նան քիս տոսնաս կյորեն հունցը առաջնն կցել ընդի, ծին պրոշնել անի չտվալ։ Հեմինիտ վաղտ գլոխն ընգնես վերի այդ մարդյո ուրյանց կելագա եկալ, ըտրանք մսլը հատն ընգնես վեր հնգեր, կինին համին այդ մարդին սպանեն, պուլը յորոնեն։ Գնեգի սկնասա վերկիլականն մարդին սպանեն, մարդին կնդ-կնդ պտմեսյա։ Մարդը վեր անջուկա ունես պրծնես, երակնաս, քիս ծմական երկու ըլբաստրակ պրնիս, պիրիս, մինը կրվաթեն վննան կպես, մինը յորունես քիս հոնց։ Քյսեն էն կյասըմ, ըտրակնգանան հրցնես, կնեք նսես է վեր մարդը հենյա հունձատեղ, հղեն նշանց հատաս, ըտրան քիսյն, վեր տղնի հսնիս, այդ մարդը ոսեսըն, կեզ սպնականնք, մեր տված պուլը մեզ տոր, այդ մարդը ոսեսա, պատար դինջացեք, հաց կերեք, կշերս էլ քուն կնինք, ետնան էլ հին չկանիք կանիք։ Ուրյաննը հետ տարած ըլբստրակը մին նսեսա, քինի կնգանս ասը, հաց պդրաստը տեղ շինի։ Իտիա ասես ըլբաստրակը պեծ թուղես։ Ըլբաստրակը պեծա ընգնիս, թլակա պրծած ու նման եբանա դուզյուն վեր պխջիս։ Իրուգյունյան չախը ըտրանկյասըն տոն, տոսնասկնեն է հացը ուրուգնեն հզրած, մնասըն մատ մնացած, դե տոսնասըն ըլբաստրակը կրվաթան կապած։ Ուլող չն ընգնես, գիդյասըն թա համին ըլբաստրակնա, ասեսըն հիշկան պուլ ոզիսըս տանք, թեքի էդ ապատ պենյոտ մզրյատ ծախես։ Քյսենյան մի խիլի պուլ ընտաս, ըլբաստրակը յորունես, դիբի ուրյանց տոն հղենիս։ Հղենի ըլբաստրակը պեծ ընդուղես, թա խաբարտանե տանան հաց ղարկեն։ Ըլբաստրակը մին տղներ ճղեսա ծլկես։ Ըտրանք ոսեսյան թա դյուզունությունյան մրնին վեր կյասըն տուսնես հացը պադրաս չի։ Քյսենեն մինելն հզրվես վերկյան այդ մարդեն սպանի։ Այդ մարդը վեր սկնասա մին հավա բռնես մուրթես։ Ճղմաղենքը ըռնավ լցնես, կցես կնգանը ճիտը, համել կնգանը սվրցնեսա, թավեր ինքը ասե, «Էսրա էնրա հանցուվեր կնեգը ղասի տեղան յտյետ է տյուրյուրկյա»։ Քյսենեն կյասն ասես, «Քես սպնականն, տումս խապելս»։ Այդ մարդը ասես, «Եկեք հացոտինգ զրուցանիկ յետապ»։ Կնգանը հրամայեսա վեր փլավշինի, ճաշիպի։ Կնեղ ղասի տղան յտյետ է տյուրյուրկյաս։ Այդ վաղտ այդ մարդը ղամեն տնեսա քսիս կնգանը վզին։ Ճղմաղենքը կտրես, կնեգի խրխրցնեսա սուտուսոտ մռնես։ Այդ մարդ մին թութագյա յորունես, տնես կնգանը վզին փչես, կնեգի լոք հատաս երկնաս։ Քյսենեն մաթին մնաս, ըսեսյն հիշկան ուզեսյս պուլ կտանք, թեքլե թութագյդ մստաս։ Փողնտաս թութագյ յորունես տնես։ Գիճի հնգերը տնես ակնգանը վզի կտրես, այդ թութագավըդ պչես, ամակնիգը երջ կնաս։ Այդ մտոցեսյա ոսես, խեբիդի ես իմ կնգանըսը սպանիմ, իմ հնգերս սպան է վեջ։ Թութագի տասա հնգերին, ըզետ տունես ակնգանըս պսես, թութագի տինիս վզեն պչես, կնգը երջ կինաս։ Այդ էլ են մինի նման մտոցեսյա ոսես, խեբիդի ես իմ կնգանըս սպանիմ, իմ հնգերս ուրյան կնգանը սպան է վեջ։ Թութագը տնեսա ամին հնգերեն, այդ հնգերը տնեսա ուրյան կնգանը սպնես, թութագին լուլավը պչես, կնգը ետ չկյաս։ Քյսենեն կյասըն ուրյուր պտմես, ասեսյն, այս դոնումնել այդ մարդը մզլավ կյալա եկավ, ըտրանք մսլհատ հնունես, վերքինին այդ մարդին սպանե։ Այդ մարդն էլ վերսկնեսա, կյասա ուրյան բաղջեմը մին փոսափորես, նիմնես մեջը կնգանը ասես, ակնեք, վերկյան հրցնեն, կասես մռալա։ Քյսենեն կյասըն հրցնես, կնեք նսեսյա մռալա։ Ատրան քորը փոշման ետ ընտրնաս, քիս ուրյանց տները։ Այդ մարդն էլ դյուսյակյաս սկսեսին մին տեղ լավ ապրելը, ժողովուրդեն խոսքը ըտրահետի ասեսյա, վեր կտրե, խոր կտրե, տուվս մեջը ընգլական։